Ողջույն, այսօր միասին կպատրաստենք բալի մուրաբա։ Բալի մուրաբա պատրաստելու համար վերցրել եմ 3 կիլոգրամ լվացած մաքրած բալեր, ավելացնելու ենք շաքարավազ ու թողնելու ենք այնքան ժամանակ, մինչև ջուրը դուրս տա։ Ես ավելացնում եմ 1 կիլոգրամ բալին, 1 կիլոգրամ շաքարավազ։ Մեկ գիշերում ամբողջությամբ շաքարավազը դուրս կտա։ Բալը դնում ենք գազօջախին ու մարման կրակի վրա եռալու, մեկ գիշերվա ընթացքում արդեն ջուրը դուրս է տվել։ 10 րոպե մարման կրակի վրա եռալուց հետո անջատում ենք, վերցնում ենք գազօջախի վրայից և թողնում ենք 2 ժամ, որպեսզի հանգստանա։ Մուրաբան անջատելուց 5 րոպե առաջ ավելացնում ենք մի պտղունց լիմոնի աղ։ Մուրաբան արդեն պատրաստ է, լցնում ենք բանկաների մեջ։ Ասեմ, որ անմիջապես չի կարելի լցնել բանկաների մեջ, թողնում ենք մի փոքր հովանա, նոր լցնենք բանկաների մեջ։ Ախորժակ պատրաստեք և համտեսեք։